Հեղինակավոր Forbes ամսագիրն արդեն Հայաստանում է։ Կայացել է ամսագրի և նույնանուն կայքի հայերեն տարբերակի շնորհանդեսը։ Ամսագրի Հայաստանի հրատարակիչ և գլխավոր խմբագիր Գագիկ Եղիազարյանը վստահեցրել է, որ Forbes-ը կարևոր մեդիահարթակ կդառնա հայ հասարակության և մասնավորապես գործարար միջավայրի խնդիրներն արծարծելու և համատեղ լուծումներ փնտրելու համար։ Պատասխանելով հարցին, թե արդյոք չեն դժվարանա Հայաստանում վարկանշային աղյուսակներ կազմելիս, հաշվի առնելով քաղաքական, տնտեսական ու անձնային շատ հարցեր, հրատարակիչը նշել է, որ ամսագիրը քաղաքական չէ, ռեյտինգները հրապարակելիս էլ հաշվի կառնեն Հայաստանի առանձնահատկությունները։ Forbes Հայաստան գալու հիմնական պատճառներից մեկը նաև նաև որ մենք ուզում ենք, որ հայ մարդը հպարտ լինի իր ինքնությամբ և այն հաջողություններով, որ մենք այսօր ունենք ամբողջ աշխարհում, ինչպես նաև Հայաստանում։ Մենք պիտի գրենք նաև հայ արվեստագետի, գիտնականի, հայ մտածողի, պիտի անդրադառնանք մեր պատմությանը։ Մենք ներկայացնում ենք 50-50 հարաբերակցությամբ, այսինքն 50%-ը բովանդակության դրանք միջազգային նյութերն են, այսինքն Forbes-ի ընթերցողները ամբողջ աշխարհում, բացելով Forbes-ի տարբեր միջազգային հրատարակությունները, որոնք մենք ներկայացնում ենք մեր կայքի ներքևի հատվածում, կգտնեն ընդհանուր բովանդակությունը, և ապա 50%-ը դա տեղական բովանդակությունն է, որը կազմվում է տեղական հեղինակների կամ Forbes Հայաստանի հետաքրքրության կամ ուշադրության կենտրոնում գտնվող մարդկանց ու թեմաների միջոցով։